ԱՄՆ-ում անցկացվել է 28-րդ աշխարհի ամենատգեղ շունը մրցույթը, որի ժամանակ հպարտ տերերը ցուցադրում էին իրենց սարսափելի կենդանիներին։ Որոշ մասնակիցներ տարօրինակ և գարշելի սանրվածքներ ունեին, մյուսները տաք դիրներ։ Մի քանի շնիկ էլ մրցույթից առաջ նույնիսկ օգտվել էին մատնահարդարի ծառայությունից։ 2016 թվականի աշխարհի ամենատգեղ շան տիտղոսին է արժանացել Փիա Ռամբոն, ում նկարը ավելացել է այս մրցույթի հաղթողների նկարների շարքին։